Aşmaz Robert'e Եվ պետերի տային, իվերջո հաջողվել էր իրենց բարության կուսիրով գողողել ողջ քաղաքը։ Եվ դեռ ավելին, նրանց բարեխուսության հրեշտակների միջոցով զորք էր պատտվում քաղաքով և երազանք երազանքի հետևից իրականություն է զարնում։ Քաղաքի բնակիչները ապշանքից լուր ու մունջ նոր երազանքներ էին պահում։ Թող չարը խափանվի, թող մռայլությունը ծրվի, թող բարին զորանա, հիվանդը գուժվի, գողը նվանչի, սովածը հագենա, կռիվը դադարի, որդին ետ գառնա տուն, տունը լիանա, սերը, սերը շատանա։ Իտալացիները երազանք պահելուց հետո, երբ քաղաքի բոլոր ժամերը զարկում են 12-ը, բարձր ձայնով հաշվում են և ազդվում, որովհետև հավատացած են, որ զվարթ ձայնից չարը սարսափում և հավետ լքում է քաղաքը, խունը։